Hargeli dasakosner, hargeli usanovner, hargeli hürer. Այսօր մենք շատ ուրախ ենք ողջունելու Երևանի պետական համասարանում ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության նախագահին։ Գիտեք, որ Հայաստանը Լուիս Մուշիկի Վաբոյին, գիտեք, որ Հայաստանը ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության լիիրավ անդամի կարգավիճակ է ստացել 2012 թվականին, և Հայաստանում 3 տարի առաջ տեղի ունեցա ֆրանկոֆոնիայի միջազգային համաժողովը, որի ժամանակ էլ հենց Տիկի Մուշիկի Վաբոն ընտրվեց կազմակերպության նախագահ։ Մեզ բավականին ջերմ, այսպես, կապեր ունենք և ջերմ կապերով են կապված ֆրանկոֆոն երկրների հետ, և հատկապես և առաջին հերթին Ֆրանսիայի հետ։ Ավելորդ չի նշել Ֆրանսիայի հսկայական դերը թե ցեղասպանությունից հետո, թե Ղարաբաղյան առաջին, թե երկրորդ պատերազմներից հետո, և այս իմաստով մեր հարաբերությունները բավականին ջերմ են, և շարունակում ենք խորացնել այդ հարաբերությունները և բացել նոր համագործակցության հեռանկարներ։ Ես կուզեի ասել նաև, որ Տիկին Մուշիկի Վաբոն գալիս է ծնունդով, այսպես, Ռուանդայից է։ Մեր ուսանողների շատերը և պրոֆեսորները գիտեն, որ Հայաստանը և Ռուանդան շատ հարցերում ունեն համատեղ, ուրեմն, պատմություն, հատկապես ցավալիորեն ցեղասպանության հարցում։ Թե մենք հայերս, թե Ռուանդայի ժողովուրդը ենթարկվել ենք ցեղասպանության, և այս իմաստով մեր պատմությունը, մեր հիշողությունները, մեր էմոցիոնալ ապրումները բավականին նույնական են։ Եվ Տիկին Մուշիկի Վաբոն ունեցել է նաև անձնական կորուստներ այդ ժամանակահատվածում, ինչպես մեզանից շատերը ունեցան անձնական կորուստներ և ունեին թե ցեղասպանության ժամանակ, և թե առաջին երկրորդ Արցախյան պատերազմների ժամանակ։ Այսինքն մենք բավականին, այսպես, նաև անձնապես, այսպես փոխմբռնում կա էմոցիոնալ հարթության մեջ ևս։ Եվ այս տեսանկյունից մենք կարևորելով, ուրեմն, այսօրվա հանդիպումը մեր ուսանողների հետ, մեր գիտական խորհրդի, ուրեմն, որոշմամբ, քննարկման արդյունքում, մենք որոշում ենք կայացրել Տիկին Մուշիկի Վաբոյին շնորհել Երևանի պետական համասարանի պատվավոր դոկտորի կոչում, որի համար և շնորհավորում ենք։ Գիտական խորհրդի 2021 թվականի սեպտեմբերի 30-ին նիստի որոշմամբ հասարակական և քաղաքական ասպարեզներում ձեռք բերած ակնառու նվաճումների Հայաստանի Հանրապետության ու Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության միջև հարաբերությունների զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի համար Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գլխավոր քարտուղար Լուիս Միշիկի Վաբոյին շնորհվում է Երևանի պետական համասարանի պատվավոր դոկտոր պատվավոր կոչումը։ By the decision of the meeting of Academic Council on September 30, 2021, in honor of her outstanding public and political achievements and for the considerable contribution in the development of relations between the Republic of Armenia and the International Organization of La Francophonie, the Secretary General of the Francophonie, Luis Mushiki Vabo, is awarded the title of Honorary Doctor of Yerevan State University. Here it's, we should put it in a very, just in this one. Yes. So. Thank you. And this is for you. Thank you very much. Thank you.
Իսկ հիմա խոսքը տրամադրենք մեր սիրելի հարգարժան հյուրին, իր խոսքը ասելու մեր պրոֆեսոր դասախոսական կազմին եւ ուսանողներին. Please. That I understood. Yeah. Monsieur le recteur de cette très belle institution. Հարգելի ռեկտոր, հարգելի ֆրանսախոս հայկական ընտանիք, ես Երակի հուզված եմ, որ գտնվում եմ այստեղ։ Արդեն մի քանի ժամ է, ինչ Հայաստանում եմ։ Երակի եմ հուզված, որովհետև ռեկտորը խոսք է տվել, որ պետք է սովորի ֆրանսերեն։ Նա է թույլ տվել, որ ես այսօր ֆրանսերեն եմ խոսում։ Մինչ քարտուղար դառնալս գայական առումով կապված եմ եղել այս երկրի հետ, քանի որ մեր երկրները, որոնց բաժանում են պատմություն, լեռներ ու ծովեր, ճակատագրով իրար հետ կապված են։ Այն, ինչ կատարվել է մեր ժողովուրդների հետ, կապում է մեզ։ Իրոք հուզված եմ։ Երկակի, որովհետև ընտրվել եմ այս պաշտոնում 2018 թվականի հոկտեմբերին, եւ Երևանն է, որ ինձ հաղթանակ է բերել։ Երևանն այն քաղաքն է, որին շատ եմ սիրում։ Եվ երրորդ, հուզված եմ այս անակնկալի համար, որին արժանացրին պատվավոր դոկտորի կոչմանը։ Ինձ համար այն միայն պարգև չէ, այն հատուկ կապ է Երևանի պետական համալսարանի հետ։ Շնորհակալություն եմ հայտնում ԵՊՀ-ի ղեկավարությանն ու Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Չգիտեմ, թե երբ կվերադառնամ Հայաստան, սակայն կարծում եմ, որ ներքին կապ կա Հայաստանի մեջ հենց հոկտեմբերին։ Այս ամիսն ինձ ուսանողական տարիներն է հիշեցնում, իրոք կարևոր պահ է ինձ համար։ Merci beaucoup. Merci. Մենք երջանիկ ենք, որ ձեզ հյուրընկալում ենք Երևանի պետական համալսարանում։ Արդյոք միջազգային կազմակերպությունը պետք է իր դերն ուժեղացնի հարավային Կովկասում, հատկապես սոցիալ-տնտեսական բնագավառում։ Այո, այս պահին ունենք տնտեսական ծրագրեր, եւ ամենամեծ ծրագիրը, որ պետք է տեղի ունենա Հարավարևելյան Ասիայում 2021 թվականի վերջին կայանալիք համաժողովն է։ Այն նախատեսված էր անցյալ տարվա հոկտեմբերին, սակայն կորոնավիրուսային համավարակի պատճառով տեղափոխվել է։ Կարծում եմ, որ կարևոր կլինի, որ Հայաստանից են ներկայացուցիչներ լինեն։